մենք Շուշի քաղաքի արվեստի միությունում, Նարեկացի արվեստի միությունում, մասնաճյուղը Երևանում է։ Նարեկացի արվեստի միությունը հիմնադրել է Նարեկ Հարությունյանը և իր հայրը Կարապետ Հարությունյանը, նրան շնորհիվ, որ այստեղ հաճախում են երեխաներ, թվով 150 հոգի, որոնք ուսումնասիրում են հայ ազգային արվեստ, մանրանկարչություն, թատրոն, պար և ասեղնագործություն։ Կա անգլերենի խմբակ, հաճախում են մեծ սիրով և հայեցի դաստիարակություն են ստանում, գործում է նաև լուսանկարչության խմբակ։ Երրորդ տարին լրանում է նրա գործնեության օգոստոսի 31-ին։ Իսկ նախկինում եղել է շենքը գորգագործական ֆաբրիկա, որը հիմնել են հայ Տիկնայք, Շուշեցի Տիկնայք 1905 թվականի հայ-ադրբեջանական պատերազմի հետո։ Զոհված ազատամարտիկների կանանց ապահովելով աշխատանքով արտահանվել են գորգերը, թվով 600 տարեկան, մինչև Մարսել։ Այսքան է երևի։